Այս կառավարության գիպնոզի մեքենան շարունակում է մեր միամիտ ժողովրդին սովորացնել այդ բառերը կրկնել. խաղաղություն են բերել, խաղաղություն են բերել, խաղաղություն են բերել։ Նրանք կապիտուլյացիա են բերել, նրանք երեք պատերազմ են բերել։ Մեր ժողովուրդը խելացի ժողովուրդ է, մենք ձուկ չենք, որ 3 րոպե հիշենք։ Ձուկը հիշում է մի քանի վայրկյան իր հետ ինչ ա եղել սրանից առաջ։ Մի քանի 10-15 վայրկյանի հիշողություն ունի։ Մենք ձուկ չենք, մենք ժողովուրդ ենք։ Մենք հիշում ենք 20 թվականի պատերազմը, ով սադրեց, պարտվեց, ով 5000 տղա թաղեց։ Մենք հիշում ենք Ջերմուկի հարձակումը, մենք հիշում ենք Ղարաբաղի հայաթափումը, հիշում ենք այդ բոլոր հարձակումները մեր երկայնքով, սարմանի երկայնքով։ Դուք կապիտուլյացիա եք բերել, դուք պարտություն եք բերել, դուք խաղաղություն չեք բերել։ Մի լսեք այս բառերը, այս գիպնոզը մի լսեք, ՀՄԵԿ-ի գիպնոզին մի ենթարկվեք։ Դուք խելացի մարդ եք, դուք հիշողություն ունեք։ Սրանք խաղաղություն չեն բերել, պարտություն են բերել։ Ոնց կարելի է թողնել, որ ձեզ սենց կախարդեն, որ դուք չհիշեք մի քանի տարի առաջ ձեր աչքի առաջ ինչ ա կատարվել։ Անջատեք ՀՄԵԿ-ը, միացրեք ձեր ուղեղները, ՀՄԵԿ-ը անջատեք, մտածեք, թե սրանք ինչ են բերել։ Դժբախտություն են բերել, 5000 տղայի մահ են բերել, պարտություն են բերել, կապիտուլյացիա են բերել, սրանք խաղաղություն չեն բերել։